Siro vepë. Kanaq tharitak, në steler menak, mi hekhq kujr kusan, jev kërcki vëran sehmeler mi saz, vor uner mi jajn, mi tok do gjun lash. Kanaq dasht një vash, hosumer jerkov, zëmruhti në man mi kanaq vëtak. Jev jerkumer na, anush kajlakov, amperi masin, hakint u sutak, vor cëvarumen leran gagatin, urkic catkec na andun dhe mëtin. Gusana mermik, zarkumer larin, lare këngshik, patmumer lërin, mi vep sirain. In jamanakun, voski dëgjakun, aprume që knah mi aqqik. Այնպես գեղեցիկ, այնպես գեղեցիկ, ինչպես կարապը, թևերն արծաթյա լճակի փիրուզ ջրերի վրա. Հեռու մի երկրից եկել է ահա մի սիրուն տղա. Գինով այդ սերից ծունկի է իջել, չքնաղ աղջկա պատուհանի տակ սեր է աղերսում. Չքնաղ, քո սիրուն, կտրել անցել եմ աշխարհի աշխարհ, թողել եմ հայր, մայր միայն քեզ համար. Վառ երազիս մեջ պատկերդ տեսա, և երազելով քո դուռը հասա. Սակայն աղջիկը չի լսում նրան, և միտն է բերում, ինչպես մի անգամ շքեղ աննման եկավ մի ասպետ և անցավ, գնաց ու չնայեց ետ. Լքել է կույսը դղյակը ոսկի, առել է ձեռը մի ցուփ երկաթի, ընկել է թափար աշխարհ աշխար, սիրած ասպետին գտնելու համար, որ գնաց, գնաց, առանց վերադարձ. Իսկ հեռու երկրից եկած պատանին, իր սերն է հայտնում նրան վերստին. Հոգիս քաղվում է քեզ համար, իմ սեր, կկանգնեմ այստեղ դարեր ու դարեր, և մահը միայն կարող է բռնի բաժնել ինձ քեզնից։ Աղջիկը սակայն չի լսում նրան։ Անհայտ մի երկրում տարիներ հետո գտավ նա հետքը սիրած ասպետի, բայց ահ, ասպետը գնացել է հեռու իր սիրո հետքից կամ իր երազին, նա կտիրանա կամ էլ չի դառնա, էլ ետ չի դառնա։ Եվ հետևում են օրերը իրար, և խեղճ պատանին ծնրադիր, խոնար սեր է աղերսում։ Հեծ կլտած լարը, դողաց, դողդողաց, և քնքուշ լարը կտրվեց հանկարծ։ Կուսանը սեղ մեծ կրծքին սազնան լար, և նա այդ շուրջը տխուր ու մոլոր։ Եվ վեպը այսպես մնաց կես կատար, բայց մինչև այսօր, այս թերատ վեպը միշտ իմ ականջում հնչում է որոշ, և լավ չեմ հիշում, արդուն եմ լսել, թե մի անուրջում, կարծես հինավուրց մի հեքիաթ լինի, որ հյուսել է մի հարազատ ոգի հեռու, անանուն մի հին աշխարում։